Մենք այնքան ենք կտրվել բնությունից, որ մեզ աստվածներ ենք երևակայում։ Նման մտածելակերպը երբեք բարիք չի բերել։ Ջերալդ Դարել։ Մինչև գիտնականները վիճում, քննարկում և հրճվում են նոր տեսակների հայտնագործությամբ, մեզ լավ ծանոթ հարյուրավոր կենդանիներ անհետանում են մեր մոլորակից, այն էլ ընդմիշտ բնաջնջվում են ու կործանվում։ Մասնագետներն այս երևույթը բացատրում են մի շարք պատճառներով, անտառների և տափաստանների ոչնչացմամբ, օդի և ջրի աղտոտվածությամբ, վայրի բնության վրա մարդու հարձակումով։ Կարմիր գրքում գրանցված կենդանիների թիվը արդեն հասել է իր ճակատագրական սահմանին, և անհրաժեշտ է շտապ միջոցառումներ ձեռնարկել, փրկել նրանց, այլապես կենդանիները ընդմիշտ կանհետանան երկրի երեսից։ Արևելյան Անդրկովկասի, մասնավորապես Հայաստանի տարածքը, սողունաբանական տեսանկյունից իրենից ներկայացնում է Կովկասի տարածաշրջանի առավել հետաքրքիր անկյուններից մեկը։ Հայաստանի տարածքում հայտնաբերված են 52 տեսակի սողուններ, որոնցից 19-ը ընդգրկված են Հայաստանի կենդանիների կարմիր գրքում։ Այսպիսի տեսակների թվին է պատկանում բնության պահպանության միջազգային միության կարմիր ցուցակում գրանցված Դարևսկու իժը։ Դերևս միակ հայտնի վայրը, որտեղ հանդիպում է Դարևսկու իժը, Հայաստանի հյուսիսում գտնվող Շիրակի մարզի Աշոցքի տարածաշրջանում գտնվող Ջավախքի լեռնաշղթան է։ Բնորոշ ապրելավայրերը Ջավախքի լեռնաշղթայում տեղակայված են առանձին-առանձին քարքարոտ լանջերով։ Իժերը հիմնականում հանդիպում են այն տեղամասերում, որտեղ առկա են մեծ տափակ սալաքարերը, որոնք դասավորված են մեկը մյուսի վրա։ Այդպիսի տեղամասերը զբաղեցնում են ոչ մեծ տարածություններ։ Այս իժերը ամբողջ տարին անց են կացնում նմանատիպ սալաքարերով ծածկված տեղամասերում։ Հավանական բնորոշ ապրելավայրերի հետազոտությունները թույլ են տալիս համադրության միջոցով հաշվարկել Դարևսկու իժի ընդհանուր թվաքանակ, որը կազմում է մոտ 900-ից 1100 առանձնյակ։ Շիրակի մարզի Աշոցքի և Ամասիայի տարածաշրջաններում Գերմանիայի կառավարության ֆինանսական աջակցությամբ ստեղծվել է անդրսահմանային Վրաստանի հետ Արփի լիճ ազգային պարկը։ Ծրագրի աշխատանքները իրականացվում են վայրի բնության համաշխարհային հիմնադրամի կողմից, որի շրջանակներում նախատեսվում է Ջավախքի լեռնաշղթայի արևմտյան լանջերի վրա գտնվող Դարևսկու իժի բիոտոպները ևս ընդգրկել Արփի լիճ ազգային պարկի մեջ։ Դարևսկու իժի համար առաջնահերթ վտանգ են ներկայացնում ապրելավայրերի ոչնչացումը, որը տեղի է ունենում գյուղատնտեսական կենդանիների չկանոնակարգված արածեցման, խոթունձի և գյուղատնտեսական այլ նպատակներով հողերի յուրացման հետևանքով։ Մինչև Դարևսկու իժի բիոտոպների ընդգրկումը Արփի լիճ ազգային պարկի մեջ, այս նախագծով իրականացվել է Ղազանչի գյուղին հարող Ջավախքի լեռնաշղթայի լանջերի վրա գտնվող Դարևսկու իժի ապրելավայրերի պահպանությանը ուղված մի շարք բնապահպանական միջոցառումներ։ 2005-ից 2008 թվականների ընկած ժամանակահատվածում BP Conservation Program-ի ֆինանսական աջակցությամբ մեր կողմից իրականացվել են Դարևսկու իժի պահպանության ուղղված միջոցառումներ, որի ընթացքում ուսումնասիրվել են Դարևսկու իժի սեռատարիքային կազմը, պոպուլյացիան, նրանց լանդշաֆտային տեղաբաշխումը և էկոլոգիայի մի շարք այլ հարցեր։ Նախկինում կատարված ուսումնասիրության արդյունքում մեր կողմից տրամադրվել են նյութեր, որի արդյունքում Դարևսկու իժը նույնպես ընդգրկվել է ՀՀ կենդանիների կարմիր գրքում որպես կրիտիկական անհետացման եզրին գտնվող տեսակ։ Ներկայումս ավելի մեծ մասշտաբով ստեղծվեց մեր կողմից ծրագրի շրջանակներում ջրարփիացման ավազան, գյուղատնտեսական կենդանիների խմելու ջրի ապահովման հետ կապված չբարձրանան վերև գյուղատնտեսական կենդանիները և չփչացնեն Դարևսկու իժի ապրելատեղերը։
Եվ նույնպես մեր այս ներկածրագրի շրջանակներում որոշվեց ստեղծել խորքային հոր, դա արդեն տեղի բնակչությանը խմելու ջրով ապահովելու համար, այսինքն ներկայիս ծրագիրը նախկին ծրագրերի տրամաբանական շարունակությունն է, մի փոքր տարբերություն, որ ներկայում ես տեղի բնակչությունը ավելի ներգրավված է այս ծրագրում և շահավետությունը նրանց մի քիչ ավելի շատ է։ Այս իրժի ապրելավայրերի պահպանության նպատակով իրականացվել են Ջավախքի լեռնաշղթայի հարավ-արևմտյան հատվածների քարտեզագրական վերելուծությունը և տեսակի արեալի սահմանների ճշգրտումը, որպես պահպանվող տարածք առանձնացնելու և այդ տեղամասերը նոր ստեղծվող Արփի լիճ ազգային պարկի մեջ ընդգրկելու նպատակով։ Բնորոշ ապրելավայրերի լանդշաֆտային ամբողջականությունը պահպանելու նպատակով այդ տարածքները ցանկապատվել են մետաղական լարով անասունների մուտքը այդ տեղամասեր արգելելու համար, ինչպես նաև տեղադրվել են մուտքը արգելող ցուցանակներ։ Բիոտոպների վրա ճնշումը նվազեցնելու նպատակով, որպեսզի կենդանիները ջուր խմելու համար ստիպված չբարձրանան գետակի ակունքները, ձորակների ներքևի հատվածներում կառուցվել է արհեստական ջրարբիացման ջրամբար։ Այս միջոցառումը կարևոր է այն տեսակետից, որ ամռան շոգ ամիսներին օձերը երբեմն իջնում են լանջերից դեպի գետակի շուրջը տեղակայված տեղամասերը, որտեղ կենտրոնացված են ուղաթևերը և ժայռային մողեսները, որոնք կեր են հանդիսանում իժերի համար։ Գյուղի ավականու հետ համատեղ մշակվել են արոտավայրերի կայուն օգտագործման մեխանիզմներ, առաջարկվել է հերթափոխային արածեցում, սահմանվել են արածեցման և խոթունձի կոնկրետ տեղամասեր, որը թույլ կտա կանոնակարգել դրանց օգտագործման ժամանակահատվածը և կանխել գեր արածեցումը։ Ծրագիրը հիմնական գյուղին տվեց այն մեծ տրագան կողմը, որ համայնքում կատարվող ճարամադարում էր, հիմնականում կատարվում էր պոմբերով, սա կարելի ասել լրացուցիչ օգնություն է համայնքին, ինչի համար։ Դե պոմբերով տրվող հիմնական ճարամադարումը կարելի ասել, որ պոմբերի խապանման դեպքում կարելի է նաև օգտագործել այս պոմբերը, այս պոմբը, որը արդեն կատարվել է, կատարման փուլին է հասել, այսինքն և անասունների և համայնքին ճարամադարելու համար։ Իսկ ինչ մնում է ջրարպիացման համար, դա մեծ անասունների մեծ օգուտ է բերում, բարձրանում է և անասունների կատնատվությունը և մսատվությունը։ Ուժեղացվել է տեսակի անօրինական որսի և արտահանման հսկողությունը, ինչպես նաև տեղական բնակչության շրջանում բարձրացվել է բնապահպանական իրազեկությունը, անցնկացվել ուսուցողական սեմինարներ, մշակվել են մի շարք այլընտրանքային բնաօգտագործման մեթոդների առաջարկներ, հրատարակվել են էկոդաստիրակության բուկլետներ, բրոշուրներ և ուղեցույցներ։ Բնապահպանական հարցերի լուսաբանումը տարածաշրջանի բնակչության մեջ ամուր նախադրյալներ կապահովի հետագայում Արփի լիճ ազգային պարկի սահմանների ճշգրտման, քարտեզագրման և հողերի նպատակային նշանակության փոփոխության ժամանակ։ Ղազանչի գյուղը զրկված է խմելու և ոռոգման ջրի մշտական աղբյուրներից, որը խոչընդոտում է համայնքի նորմալ կենսագործունեությանը և զարգացմանը։ Այս նախագծով նախատեսվող խմելու ջրի հորատանցքի վերանորոգումը և գործարկումը հնարավորություն կստեղծի համայնքի բնականոն զարգացման համար։ Ուղղակի դաբնի փրկություն է գյուղի անասնապահության զարգացման համար, ինչի համար, որովհետև յուրաքանչյուր մեր տարածությունը ջուր չունի, 7-ից 8 կիլոմետր գնում է անասունը, նոր ջրվում է այն էլ օրվա ընթացքում մեկ անգամ։ Այդ ջուրն որ գնում գալիս էր անասունները, ընդամենը 3 ամսվա պաշար ուներ, բայց հիմի դա հավաքվելու ժամանակ անասուններին ամբողջ տարին բավականացնում է։ Այս սարկելու ընթացքում գյուղից մոտ 20-30 աշխատողներ աշխատեցին և ակին գումար ստացան, որը տվյալ մարդկանց համար մեծ օգուտ էր։ Այս անբարը, որ կառուցել են անասունները, ընդամենը 1 կիլոմետրի վրա ջուր են խմում և դա ազդում է կովի կատնատվության վրա։ Եթե այն ժամանակ կովը տալիս էր 8-ից 10 կիլոգրամ, դրանից հետո կարող է 14-16 կիլոգրամ կատ տա։ Դա շատ ազդեցիկ է կովի մտերատվության համար։
շատ օգտավեց է, շատ, եւ մենք շատ գոհենք, ամբողջ գյուղն էլ էսերվատրությամ կանգնած է եւ շնորհակալություն է հայտնում կառուցողների եւ ծրագիր կազմողներին։ Տարածաշրջանի էկոհամակարգերի եւ դրանց կենսաբազմազանության վրա վերջին տասնամյակներում մարդացին գործոնի բացասական ազդեցության ուժգնացման հետևանքով տեղի է ունեցել հողերի դեգրադացիա, լանդշաֆտային եւ կենսաբանական բազմազանության աղքատացում։ Այս խնդիրները պահանջում են անհապաղ լուծումներ իրավիճակը շտկելու եւ էկոլոգիական հավասարակշռությունը վերականգնելու նպատակով։ Ղազանչի գյուղում ոռոգման եւ խմելու տեխնիկական ջրի մշտական աղբյուրների բացակայությունը թույլ չի տալիս համայնքի բնակիչներին բացի անասնապահությունից արդյունավետ ձևով զբաղվել այլ գործունեության տեսակներով։ Տնամերձերի եւ սեփականաշնորված հողերի մշակում, վերամշակման արտադրամասերի կառուցում, զբոսաշրջության զարգացման համար մինիմալ պայմանների ապահովում եւ այլն։ Բացի այդ, յուժերին ոչնչացնում են մարդիկ, որը մեծ մասամբ կապված է օծերի նկատմամբ գոյություն ունեցող սխալ վերաբերմունքի եւ նախապաշարմունքների հետ։ Լուրջ վտանգ են ներկայացնում նաև այս տեսակի անօրինական որսը եւ արտահանումը Հայաստանից, որը ավելի լայն տարածում ստացավ վերջին տարիներին, երբ Դարևսկ ու Իժը ընդգրկվեց կարմիր ցուցակում։ Յուրօրինակ գովազդի բացասական հետևանք, որի պատճառով մեծացավ հետաքրքրությունը Դարևսկ ու Իժի հանդեպ, ինչպես գիտական հետազոտությունների, այնպես էլ կոլեկցիոներների եւ տերարիումիստների մոտ, որոնք ըստ էության ավելի մեծ վնաս կարող են հասցնել այս տեսակի հետագա գոյությանը։ Կենթանիների քանակը, որ ոչնչացել ու ոչնչանում է հանուն կմաճույքի, հանուն փողի, տգիտության հետևանքով, հանցագործությունը, որը արդարացում չունի։ Ինչպես է վարվում ցանկացած մարդ, երբ իր նկատմամբ ագրեսիվ վերաբերմունք է նկատում։ Իհարկե պաշտպանվում է, պաշտպանվում է ինչպես որ կարող է։ Հասկացեք, որ իժի մոտ գործում է նույն ինքնապաշտպանական բնազդը։ Նա բոլորովին ցանկություն չունի խայթելու, թունավորելու։ Պարզապես փորձում է պաշտպանվել չորս կողմից իրեն սպառնող մարդկանցից ու անասուններից։ Այո, շատ կենթանիների արդեն չի հաջողվի փրկել, բայց քանի դեռ ուշ չէ, մենք պետք է միավորենք մեր բոլոր ջանքերը անվերադառնալի աղետը կանխելու համար։